Գորգիսյան, Երևանից ինչ հայտնի դարձավ, այսինքն ինչ առաջին ընթերցմամբ ընդունվեց նախագիծը, սա մեծ աղմուկ բարձրացրեց, առաջին հերթին սկսեցին քննադատել իշխանությանը, այսինքն այդ ոստիկանության այդ լծակը տալու համար, մյուս կողմից էլ ասում է, նախագծի հեղինակները ասում են, որ սա ընդհանրապես տեխնիկական հնարավորություն է, օրենքը այսպես թե այնպես ոստիկանությանը հնարավորություն տալիս էր գաղտնալսում իրականացնելու, դուք կողմ եք քվիարկել, խնդիր չէիք տեսնում այս նախագծում? Նայեք, օրենքով սահմանված է այն կառույցների ցանկը, որոնք ունեն գաղտնալսման իրավունք, դա ԱԱՑ, ոստիկանություն և քրեակատարողականները միայն իրենց տարածքի ներսում։ Այս երեք կառույցին է տրամադրված։ Հիմա ոստիկանությունը, որպեսզի իրականացնի ձայնագրություն, նա դիմում է ԱԱՑ-ին, ԱԱՑ-ում գտնվող տեխնիկական միջոցներով նրան կատարում են ձայնագրություն և տրամադրում են դրան, ինչը ժամանակի կորուստ է լինում, և փաստացի իրավահավասար երկու մարմին էր, որտեղ ոստիկանությունը և ԱԱՑ-ն մեկը մյուսի նկատմամբ վերադասություն և ստորադասություն չունեն, այլ երկուսն էլ վարչապետին ենթակա մարմիններ են։ Բայց այս պարագայում ստացվել է այնպես, որ ամեն ինչ կենտրոնացված է ԱԱՑ-ի ձեռքում, և եթե նույնիսկ ոստիկանությունը, վաղը ոստիկանությունը պետք լինի ԱԱՑ-ը ընդհանրապես որևէ մեկին գաղտնալսել, դա կարող է խնդիր լինել։ Եվ հնարավոր է նաև այդպիսի խնդիրներ եղել են մեր երկրում, որովհետև մենք գիտենք բազմաթիվ մարդիկ, ովքեր փախան երկրից, փախան անմիջապես են բանից առաջ, երբ իրենց նկատմամբ հետախուզում հայտարարվեց, ու սա խնդիր է, իհարկե կարող է արտահոսք լինել, իհարկե կարող են ապօրինի լսումներ լինել, բայց երբ մենք ունենք մի մարմին, որին ոչ մեկ չի վերահսկում, դրա ռիսկը ավելի մեծ է։ Եթե մենք ունենք ոստիկանություն և ԱԱՑ-ը, որոնք երկուսը մեկը մյուսին նաև կարող են գաղտնալսել, մեկը մյուսին վերահսկել, այս պարագայում նաև ինչ-որ փոխզսպումների մեխանիզմն է առաջանում։ Եվ դուք այս ամենը դիտարկում եք այդ կոնտեքստում։ Այս ամեն ինչը մենք այդ կոնտեքստում։ Իրականում մենք այլ լուծում էինք առաջարկել նաև, և սա ես թքել կպցնելով լուծում անվանեցի։ Մենք առաջարկում ենք, որպեսզի ունենանք այլ անկախ մարմին, որը չի ենթարկվի ոչ ԱԱՑ-ին, ոչ ոստիկանությանը, որևէ մեկին, կլինի զուտ տեխնիկական մարմին, և բոլոր այս կառույցները իրավունք ունենան դատարանի որոշման առկայության դեպքում դիմել և ստանալ համապատասխան գաղտնալսումները։ Բայց հեղինակում էր այդ բանը, որ այդ նույն մարմնում չեն լինի այնպիսի անձինք, որոնք օրինակ իրենց լիազորությունները ինչ-որ չարաշալու։ Եթե դրա տարբեր մեխանիզմներ կան, մասնավորապես Վրաստանում փորձարկված կա, եվրոպական տարբեր երկրներում կա, այդ ամենի հիման վրա նաև այդ կառույցի վերահսկողության մեխանիզմները կան, նաև ազգային ժողովի կողմից վերահսկողության, այդ ամեն ինչը ես առաջարկել եմ, բայց քանի որ առաջարկը մեծ էր, մենք հեղինակների հետ պայմանավորվեցինք առաջիկայում աշխատել այդպիսի մեծ հիմնարար լուծում տալու վրա։ Ես հուսով եմ եկող տարին, երբ սկսեն ստասերջանը արդեն, մենք կարողանանք այդ հիմնարար լուծումը տալ, որտեղ հակառակ դեպքում սա այո, ժամանակավոր թքել կպցնելով լուծում է, բայց ոստիկանությունն է իրականում հանցագործների 80%-ի հետ առնչվում։ Եվ եթե նա պետք է միջնորդավորված ունենա այդ հնարավորությունը, որը իրեն օրենքով արդեն իստրված է, դա խնդրահարույց է իրականում։ Եվ հիմա կարծում եմ դեռ ժամանակավոր սա կարող է աշխատել, ունենալով նաև այդ փոխզսպումների ինչ-որ մեխանիզմ, մինչև մենք կտանք հիմնարար լուծում։